Բարև ձեզ, այսօր խոսելու ենք մեր երկրում բժշկասոցիալական փորձակնության անցկացման հետևանքների եւ ոլորտում սկսված աշխատանքների մասին։ Մասնավոր դեպք, որ կարգավորվել է, խնդիրը միմիայն նախարարություն հասնելուց հետո։ Սա իհարկե հաճելի է, երբ կա ողոք ու կա արձագանք, սակայն ինչ է արվում խնդիրը գլոբալ կարգավորելու համար, նամանավանդ այն բանից հետո, երբ մասնավորապես այս ոլորտում կաշառակերներից ազատվելու քաղաքական կամք հնչեց երկրի առաջին դեմքերից։ Սակայն սկսենք սկզբից։ Հիվանդը սովորական դուրս է գալիս ու միջքան փող էր դրել, ասավ քիչ հաշտակ ամենակամի։ Ամիսներ շարունակ Ալավերցի հարևանուհիների զրույցի թեման ոչ թե սերիալներն են, այլ բժշկասոցիալական փորձակնությունը, ավելի ստույգ դրա հետ կապված գլխացավանքները։ Տիկին Սուսաննան մի քանի ամիս լրատվական միջոցներով ահազանգում էր անարդարության մասին, որին հանդիպել էր Դաունի համախտանիշով 4-ամյա թոռնուհու հաշմանդամության կարգը թարմացնելիս։ Լոռու մարզի թիվ 3 բժշկասոցիալական փորձակնության հանձնաժողովի նախագահը Արման Աղբաշյանը դեռ մայիսին հրաժարվել էր հաստատել երեխայի հաշմանդամությունը, նշելով, թե հիվանդությունը փաստող նոր թղթեր են պետք։ Այսպես 7 ամիս ընտանիքը զրկվել էր երեխայի հաշմանդամության թոշակից։ Մի քանի անգամ գնացինք, եկանք ու ասավ գնացեք Վանաձոր։ Գնացել եմ Վանաձոր։ Վանաձորն էլ ինձ պատասխանել է, որ այդ երեխեն մեր հիվանդը չի, մեզ մոտ գրանցված չի։ Մենք ոչ ձեր դոկումենտ տանք։ Եկել եմ ասել եմ, պարոն Աղբաշյան, ինձ Վանաձորը այս ձևի է պատասխանում։ Ես ինչ անեմ, ուր տանեմ երեխին, ես ի վիճակի չեմ Երևան տանելու։ Եթե գենետիկ լաբորատորիան տվելա, որ երեխին Դաունի հիվանդա, թեգուզ ես Ֆրանսիա էլ տանեմ, այդ երեխին բուժման ենթակա չի։ Սուսաննային եւ նրա հիվանդ թոռնիկին Երևան Վանաձոր երկար քաշքշուկի մեջ գցել են այն դեպքում, երբ պարզից էլ պարզ է, Դաունի համախտանիշը բուժվող հիվանդություն չէ եւ նախորդ փորձակնությունից հետո երեխայի առողջական վիճակը չէր կարող շտկվել։ Տիկին Սուսաննան առավել քան վստահ է հանձնաժողովին, նոր թղթերից ավելի գործարքի համար ակնկալվող գումարներ հետաքրքիր։ Նյարդաբանա ինչա, ինձ ասում է, թե այդքան, որ գնում ես Վանաձոր գալիս ես, որ թամամ խոսքը իշին ասեն, այդ գումար, որ ընդ ես ծախսում, ստեղ դուր։ Ես էլ ասել 60 տարեկան կնիկ եմ, իշին նման եմ այդքան։ Լրատվամիջոցների անդրադարձի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության հասած կնոջ բողոքի արդյունքում մեկ ամսից ավելի է փոխվել է անօրինական որոշումը երեխայի հաշմանդամությունը հաստատվել է մինչև 18 տարին լրանալը, ինչպես օրենքն է նման դեպքերում նախատեսում։ Դաղբաշյանը հանել է իր գրպանից 36,000 դրամ տվել է իմ երեխին։ Ես ամիս էլ թոշակը ստացել են 24,200 դրամ։ Խնդիրը կարգավորվել է, երբ բողոքը հասել է նախարարություն գործակալության պետի նորանշանակ, պաշտոնակատարը կարծում է, որ նախարարությունում միայն միջնորդությամբ չեն բավարարվելու։ Նախագահի կողմից իր մտածումը ճիշտ չէր, ես իրեն ասել եմ դա, որտեղ նա կարող էր ընդունել տեղի մանկաբուժի բանը, ամբուլատոր քարտը, որտեղ այն երեխայի մոտ արդեն Դաունը հաստատված է։ Գործատուն համարվում է նախարարությունը, աշխատակազմի ղեկավարը, նախարարը, եւ չեմ կարծում, որ այդպիսի բաներ առանց արձագանքի մնան։ Ալավերդի քաղաքի եւ մոտակա գյուղերի բնակիչները արդեն 1.5 տարի է առանց զայրույթի տեղի փորձակննական հանձնաժողովի մասին չեն խոսում։ Ճիշտ այդքան ժամանակ հաշմանդամության կարգ ստանալու համար թանկացել է մաղարիչ կաշառքը։ Պատին գրեցեք, կտի կպցրեք, որ կարգը վաճառում ենք, առաջի կարգն էսքան է, երկրորդն ենքան, երրորդն ենքան, որ հիվանդները դեզդեն չընկնին, հիվանդներին էլ կարգ չի հասնում։ Այդ ճնշումով սիրտանոթային անբավարարություն, վարիկոս հիվանդություն, այդ լրիվ միատեղ դրան գումարվեց չարվորակ ուռուց կարաչ աստճանի, 18 կար փորիսա դրած, 27 կար ոտքիսա դրած։ Սիրվարդ Բեկջանյանը արդեն սառնասրտորեն է թվարկում իր առողջական խնդիրները, մանկապարտեզում դասիրակչուհու գործը 10 տարի է թողել է, տանն էլ հազիվ է տեղաշարժվում։ 5 տարի հաշմանդամության երկրորդ խումբն էր, 1.5 տարի առաջ հերթական փորձակնության ժամանակ հանձնաժողովի աչքին կինը առավել քան առողջ է երևացել եւ նրան զրկել են հաշմանդամության կարգից էլ 17,000 դրամ թոշակից էլ։ Ասում եմ, անգամ ինքը չի նայել, ին վրա վիրահատություն կա թե չէ։ Այդ թղթերն էլ չի նայել կոնկրետ, որտեն այդ թղթերում ինչա գրած։ 20,000 դրամ էի դրել, ես պատկազելելու բան չունեմ։ 20,000 դրամ, ոնց որ պասպորտը կարելի ասել, այս է հենց արհամարա ծնդի, իմանալով ով դու սակալին դի նստած է, մին ասմա 60,000 եմ դրել, մին ասմա 80,000 եմ դրել, մին ասմա 40,000 եմ դրել, ես ի վիճակի չէի, որ այդքան փողը տանեմ դնեմ, միանգամից ասեմ իմ կարգը որոշել։ Այժմ կնոջ նկատմամբ կայացրած այս որոշումը քննում են դատական մարմինները, իսկ Տիկին Սիրվարդը ասում է, դրամային պատմությունները իր համար նորություն չեն։ Ավելի փոքր գումարներով հարցերը լուծվում էին նաև 1.5 տարի առաջ, երբ հանձնաժողովի նախագահը գործող նախագահ Դաղբաշյանի հայրն էր։ Մեր կամքով մի 5,000 կամ մի 10,000, ասենք ոնց որ կոֆե բանտ ենք տանել, թե դրել ենք։
իրան իր հետ ոչ մի բան չի ասել առերես, բայց ինքը ահավոր, ահավոր։ Համատարած կոռուպցիա, որի թիրախում հասարակության ամենախոցելի խավն է, առողջական խնդիրներով մարդիկ հաշմանդամության կարգ և խումբ ստանալու համար ստիպված են այս ու այն կողմ գումարներ շախտալ, այն դեպքում, երբ ողջ գործընթացը օրենքով անվճար է։ Ամիսներ առաջ վարչապետի վերահսկողական ծառայությունը քննել էր այս համակարգի բոլոր օղակները և պարզել, կոռուպցիան օրինաչափություն է դարձել, դիմողի գրպանը մտնելը սովորական մի բան։ Վերահսկողության ծառայությունը զեկուցում է, որ կաշառակերությունը հաշմանդամության խումբ ստանալու ոլորտում համատարած է։ Հասկանում եք, համատարած է։ Այսպես դրամաշորտությունը սկիզբ է առնում գործընթացի հենց առաջին փուլում։ Բուժ հաստատություններում 088 ձևի տեղեկանքը տրամադրում են 5000-ից 20000 դրամի դիմաց։ Բժշկասոցիալական փորձակնության հանձնաժողովներում ապօրինի գանձվող գումարը չգրված օրենքով 15-ից 35000 դրամ է։ 150-ից 200000 դրամով էլ կարելի է հաշմանդամության կարգ գնել, այն դեպքում, երբ մարդը լիովին առողջ է։ Տարեկան 65-ից 70000 քաղաքացի առնչվում է կոռուպցիոն ռիսկերի հետ։ Փող տալիս ուղակի։ Բայց այդ 65000 մարդը մեր մասին ի՞նչ պատկերացում ա կազմելու։ Կոնկրետ ձեր նախարարության մասին ի՞նչ պատկերացում ա կազմելու։ Չի ասելու, որ գիտեն, բոլորն էլ լռում են։ Հիմա հարց առաջանում, փորձառու մասնագետներ եք բոլորդ։ Բայց ինչի՞ չեք հազանգում։ Քիչ չեն դեպքերը, երբ հաշմանդամությունը ժխտվել է պահանջվող գումարները չվճարելու պատճառով։ Վարչապետը հանձնարարեց սոցապ նախարարին գնալ կտրուկ քայլերի։ Առաջի հերթին անհրաժեշտ են կադրային փոփոխություններ։ Ես պահանջում եմ դեզանից, պարոն նախարար, անհապաղ կադրային փոփոխություններ իրականացնել։ Ծառայության ղեկավարը, որ տարիներ շարունակ այս ռիսկերի հետ առնչվում է, մի անգամ չի հազանգել, անհապաղ պետք է հեռացվի աշխատանքից։ Նյութերը վերահսկողության ծառայության վերցրեք և բոլոր այն կետերում, որտեղ կան այսպիսի կաշառակերության դեպքեր, իրականացրեք կադրային փոփոխություններ։ Ազնիվ պարկեշտ մարդիկ ուզում են աշխատանք ունենալ Հայաստանի Հանրապետությունում, այդ մարդկանց չենք հնարավորություն տալիս գան աշխատեն։ Այս խորհրդակցությունից անմիջապես հետո բժշկասոցիալական փորձակնության գործակալության պետ Միքայել Վանյանը անմիջապես ազատվեց զբաղեցրած պաշտոնից։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանը հանձնարարվեց գնալ բացահայտված կոռուպցիոն դեպքերի հետքերով և վերջ դնել համակարգի այս վիճակին։ Հանդիպումից ավելի քան մեկ ամիս է անցել։ Ինչ է փոխվել։ Բրոնխիալ աստմայով տարապող Էլվինա Մինասյանը բժշկական ուղեգրով բժշկասոցիալական զննության է եկել արդեն 8-րդ անգամ։ Ըստ օրենքի, եթե այս անգամ էլ նրա հաշմանդամությունը հաստատվի, կինը կստանա անժամկետ կարգավիճակ։ Հանձնաժողովի այս կազմի հետ առաջին անգամ է հանդիպում։ Մենք հիվանդին չենք ճանաչում, հիվանդին առաջի անգամ ենք տեսնում, ինքը 8-րդ տարին է, իր հիվանդությամբ գնալու է անժամկետ։ Երևանի թիվ 3 բժշկասոցիալական փորձակնության հանձնաժողովը մեկ ամիս է ամբողջովին նոր կազմով է գործում։ Դավիթ Հաշեն, Աջափնյակ և Զեյթուն համայնքների բնակիչներին սպասարկող խումբը տեղափոխվել է Արաբկիրից։ Աշխատակազմերի տեղափոխության որոշումը թարմ է, արդեն իսկ ծանոթ բացահայտումների արդյունքում ծնվեց։ Փորձակնության գործակալության պետի ժամանակավոր պաշտոնակատարը ասում է, տեղափոխությունը կոռուպցիոն ռիսկերը կանխելու, ծանոթ բարեկամ մեխանիզմները բացառելու համար է։ Այդ ռոտացիան իրենց զգաստացրել է, իրենք սպասարկում են նոր տարածք։ Այդ իրենց դիմող անձիկ լրիվ բոլորովին չեն ճանաչում, առաջին անգամ են տեսնում։ Վարչապետի վերահսկողական ծառայությունը առանձնացրել էր օրենսդրական հիմնական բաց թողումը, որ կամայականությունների պատճառ էր։ Հանձնաժողովներն օժտված են անկախ փորձակնության իրականացման հնարավորությամբ, որի անցկացումը սակայն թափանցիկ չի կարելի համարել։ Բարձր է կոռուպցիոն ռիսկերի առկայությունը, պատասխանատուները այս իրավիճակից ելքեր են գծում։ Առաջնակի փորձակնությունը այսօր ՊՍՓ-ները իրականացնում են բուժող հիմնարկի ներկայացուցիչների հետ միասին, այսինքն ուղեգրել է հիվանդին այդ բժիշկը, դա կլինի ընտանեկան բժիշկ, թե բուժող բժիշկ, թե նեղ մասնագետ, ինքը գալիս է, իրեն հիվանդին ներկայացնում է, ինքը մասնակցում է հիվանդի բժշկասոցիալական փորձակնությանը։ Եվս մեկ օրենսդրական բաց թողում իրավական ակտերում հաշմանդամության կարգի ձեռքբերման հետ կապված կոնկրետ հիվանդություններ նշված չեն, և շատ հաճախ կարգ տրամադրելը, խումբ որոշելը հանձնաժողովի հայեցողությանն է մնում։ Այսօր արդեն մշակում են իրավական մի ակտ, որը դրությունը հիմնովին կշտկի։ Հստակություն կբերի և մի աշխատանքի միատեսակություն կմցնի։ Վերջին տվյալներով Հանրապետությունում 185191 հաշմանդամ կա, նրանցից 8015-ը երեխաներ են։ Փորձակննական այս համակարգի թերացումների մասին հոսքուզրույցները ավելացրել են հաշմանդամության իրենց կարգի հետևից եկող մարդկանց թիվը։
այս հոսքը բերում է նրան, որ հաշմանդամության, առաջնակի հաշմանդամության քանակ է ավելացել, կոնկրետ նոյեմբեր ամսի, այդ հոկտեմբեր ամսի տվյալներով 192 անձ։ Երևի չեք էլ կարող պատկերացնել, որ այս գործով հատուկ հերոս գտնելու խնդիր չկա, որովհետև գրեթե յուրաքանչյուրը, ով դիմել է գործակալություն, արժանացել է նվաստացուցիչ վերաբերմունքի և ստիպված է եղել վիրավորական առևտրի գնալ։ Տուժածներից որևէ մեկը պատրաստ չէ բարձրաձայնել այս խնդրի մասին, նույնիսկ այն դեպքում, երբ կորցնելու բան չունի։ Բայց այս պայմաններում արդյոք սա այն դեպքն է, երբ կարելի է լռել։ Այս երիտասարդ աղջիկը Զարուհի Բաթոյանը ինքն էլ հաշմանդամություն ունի և նման խնդիրներ ունեցող մարդկանց հարցերով զբաղվող հասարակական կազմակերպության աշխատակից է։ Ոլորտի խնդիրների հետ պայքարում մենակ մնալու վախն ու մտահոգությունը, որ նա կիսում է իր անձնական բլոգում, համակարգի ամենացավոտ կողմն է։ Անձնական զրույցներում մարդիկ գանգատվում են իրենց այդ անարդար վերաբերմունքից, իսկ երբ գործը տեսախցիկին է հասնում, լռում են։ Բժշկասոցիալական փորձաքննության գործակալության պետի ժամանակավոր պաշտոնակատար Անուշ Սիմոնյանը ասում է, իրենց էլ են հասնում գումար պահանջելու մասին բողոքներ, սակայն առանց մեղավորների անունների։ Ստացել ենք մենք այդ դեպքում, ուրեմն գործակալության պետի հանձնարարականով մենք քաղաքացուն հրավիրում ենք գործակալություն։ Շատ դեպքեր ինձ մոտ են գալիս։ Ես քաղաքացուի հետ զրուցում էի, ասում էի, դուք այս ինչ որ դիմումում գրել եք, ասենք թե նախագահային ուղղված կամ նախարարային ուղղված, դուք հաստատում եք այս փաստը, հա, գիտեք ինչ պատասխան է ստանում, ես օկլյազմիկ չեմ, դուք պատկերացնում եք։ Կաշառքի յուրաքանչյուր պահանջի մասին պետք է բարձրաձայնել կոնկրետ անուններով, այլապես ստացվում է, խնդիրը կա, բոլորը գիտեն, բայց դրամաշորթությունը շրջում է ուրվականի պես, անտեսանելի և անորսալի։ Այս հաղորդաժամին հնչեցին կոնկրետ անուններ, փաստերը ակնհայտ են։ Թե ինչ է պատրաստվում անել սոցապ նախարարը, կխոսենք հենց իր հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Ասատրյան, այս հարցազրույցի համար իհարկե պատճառներ շատ կային, սակայն առիթ եղավ մի դեպք, որին կարծեմ դուք էլ քաջած անոթ եք, խոսքը Ալավերդուց 4-ամյա Դաունի ախտանշով տարապող երեխայի մասին է, ում 7 ամիս շարունակ գործակալությունը զրկել էր թոշակից, և ահազանգը հասել է ձեզ, և կարծեմ միջամտել եք, հիշում եք այդ դեպքը։ Այո, հիշում եմ։ Եվ ձեր միջամտությամբ խնդիրը կարգավորվել է, սակայն դրամաբանական է, որ միայն այդքանով դուք չպիտի եզրափակվեք և գուցե պատիժ լիներ, եթե արդեն չի եղել։ Ճիշտ եք, մենք իհարկե վարչապետի անձնարականից հետո վարչապետի վերահսկողական ծառայության կողմից կատարված ուսումնասիրությունների արդյունքների հրապարակումից հետո շատ ավելի առարկայական և խորքային ուսումնասիրություններ ենք սկսել և իրականացնում ենք, և ձեր նշած դեպքի առումով, այո, տեղյակ ենք, երբ այդ ահազանգը ներդրումիջոցներից եղավ, իրականացվել է ուսումնասիրություն, և ոչ միայն այդ դեպքով, այլ ընդհանրապես 3 մարզերում արդեն իսկ բավականին մանրամասն ուսումնասիրություններ են արվել, արդեն ավելի մասնագիտական նեղ, կան արդեն դրանց արդյունքները, և այդ արդյունքների հետ կապված, քանի որ նշված անձինք քաղաքացիական ծառայողներ են հանդիսանում, տրվել է անպատասխան օրենքով ընթացք ստանալու համար բացատրություններ, որից հետո ավելի առարկայական և կտրուկ միջոցներ ձեռք առնվեն այն անձանց մասով, ովքեր որ չարաշահել են օրենսդրությունը, իրենց դիրքը կամ պատշաճ ձևով ծառայություններ չեն մատուցել քաղաքացիներին։ Կոնկրետ այս դեպքի առնչությամբ ինչ էր տեղի ունեցել, ակնհայտ կաշառակերության նախադրյալներ չկային, 7 ամիս շարունակ քաշքշուկներ առաջացնել, պահանջել մասնակցել։ Ես ձեզ կմնամ այդպես ակնհայտ կաշառակերության մասին խոսելուց, բայց ակնհայտ է, որ երեխան, որի մասին խոսում ենք, նույնիսկ այդպես պարզ հայացքով երբ նայում ես, այսինքն ոչ մասնագետ լինելով, հասկանում ես, որ ունի պրոբլեմ, խնդիր, և իհարկե այստեղ ֆորմալ առումով իրականացնել ձգձգումներ, քաշքշուկներ և այլն ուղղակի անթույլատրելի է։ Այդ առումով հանձնարարականից հետո իրականացվեց ուսումնասիրություն խնդրի և հարցը լուծում ստացավ, բայց նաև կար մեկնաբանություններ, որ իրավական ակտերում կար պահանջներ, այս լրացիչ փաստաթղթեր պահանջելու և այլնի հետ կապված։ Կլինեն համապատասխան պատիժներ, ես նշեցի, որ քանի որ ունենք նաև քաղաքացիական ծառայության մասին օրենք, համապատասխան ընթացակարգեր, այդ ընթացակարգերի արդյունքների ամփոփմամբ ոչ միայն այդ դեպքով, այլ նաև կարծում եմ բազմաթիվ այլ դեպքերով լինելու են համապատասխան միջամտություններ և շատ կտրուկ։
Արդեն մեկ ամիս է անցել այն հայտնի խորհրդակցությունից, երբ կառավարության ղեկավարը բարձրաձայնեց ոլորտում տիրող իրավիճակի մասին և ձեզ կոնկրետ հանձնարարական տրվեց գնալ կադրային փոփոխությունների։ Ճիշտ է, մեկ ամիս այդքան էլ մեծ ժամանակ չէ, բայց հասարակությունը սպասում է, ինչ ունեք կոնկրետ ասելու։ Կան նաև կադրային փոփոխություն, կան հանձնաժողովի նախագահ է ազատվել աշխատանքից, այս ընթացքում նաև ուսումնասիրությունները, որոնք կատարվում են, հենց առաջին հերթին վերաբերում են այդ փոփոխությունները հնարյունս անցնցում իրականացնելուն, որովհետև հանձնաժողովները, որոնք այսօր ծառայություններ են մատուցում քաղաքացիներին, ունեն առաքելություն, բոլոր հանձնաժողովները խստագույնս զգուշացված են իրենց աշխատանքները արդյունավետ կազմակերպելու, քաղաքացիներին պատշաճ ծառայություններ մատուցելու առումով, և առաջիկայում, արդեն այս շատ կարճ առաջիկայում կունենանք մենք համապատասխան լուծումներ այն անձինք, ովքեր ի վիճակի չեն այս կանոնների ներքո աշխատանքները կազմակերպել, նրանք ուղղակի չեն կարող իրենց աշխատանքները շարունակել և չեն շարունակի։ Մյուս կողմից ես ուզում եմ նաև նշել, որ մենք համակարգային փոփոխությունների ենք գնում և իրավական ակտերի նախագծերը, որոնք արդեն պատրաստել ենք, դրանք հենց այն հիմքն են լինելու, որը թույլ են տալու մեզ քայլեր կատարել, մասնավորապես բողոքարկման համակարգի հետ կապված։ Այսօր բավականին թերի է բողոքարկման համակարգը նշված ոլորտում, և մենք ստեղծում ենք երաշխիքային բողոքարկման համակարգ, որը թույլ կտա քաղաքացիներին վստահ լինել, որ իրենց բողոքները քննվել են անկողմնակալ, ոչ այն մարմնում, որը կայացրել է որոշում, ընդգրկելով համապատասխան նեղ նաև մասնագետների, փորձագետների, և նաև արդյունքում ունենալով որոշում, դա պիտի ի կատարածվի։ Շատ լավ, հաջողություն ձեզ ձեր աշխատանքներին, սպասենք կոնկրետ արդյունքների։ Շնորհակալ եմ։ Այսքանը թեմային անդրադառնալու առիթ կարծում եմ դեռ կունենանք։ Մեր հանդիպումները հրապարակում ամեն երեքշաբթի և ուրբաթ են։